Եթե հիմա էլի հրավեր լինի, հենց վաղը ես էլի կարող եմ գնալ, իհարկե հրավերը կա, պարզ է, որ հենց համերգիցան միջապես է, դու ասացին, որ մենք անընդհատ պիտի հրավիրենք, ես խորհուրդ տվեցի ոչ միայն ինձ, այլ իմ կոլեգաներին էլ հրավիրեն, անընդհատ պետք է գնալ, գալ և այդ կապը լինի մեր մեջ։ Կա՞ են հստակ պայմանավորվածություն, թե ոչ։ Դեռ ոչ, չէ, չկա, որովհետև դեռ նոր վերջացրինք, եկան, չգիտես հետո ինչ առիթ կլինի, բայց էլի եմ ասում, առիթը նախ ստեղծողը մենք ենք, և եթե, ասում եմ, հենց վաղն է հրավիրը եղավ, ես էլի առանց մտածելու կգնամ։ Իհարկե դա համարձակ քայլ էր, բայց ես հասկացա, որ եթե գնում եմ, ուրեմն պետք է առանց զջումների գնամ։ Երկել եմ Վանաթովի մասին, երկել եմ Կիլիկիայի մասին, երկել եմ մեր հայ Ղարս, Մուշ, Սասուն, Գետաշեն, արդյոք ովքեր են վերջիվերջո, այսինքն YouTube-ը էլի կա, կարող եք նայել, ամբողջ երկերի 90%-ը, չգիտես ինչու ոգևորվել է և որոշել է, որ հենց այդ երկերը պետք է լինել, որ դրանք մեր հողերն են, ամենավերջում բոլորը բարձրացարում դեմ, ինձ հետ, ոգևորված իրենք էլ հայ ենք մենք, բոլորը գոռում էին, իմ վերջի ձայներսի երկերից է, հայ ենք մենք։ Ատի ունեմ տեղական, հա, մեր ձելմները, սոցիալական կայքերը, այսքան սևեռուն ուշադրություն ձեր անձի շուրջ, եթե վերջին անգամ եղել։ Ավելի շատ հարցազրույցով էր պայմանավորված, հա, հետո լսեցին խոսակցություններ, որ դուք այդպես չեք ասել, թերից մեկ։ Եկեք ես հերթով ասեմ, ուղեղին չեմ արել, հետո դուք շարունակ։ Ուրեմն համերգից մի օր առաջ, որ ես հանդիպել եմ, ինչպես գիտեք, ինչի մասին, որ հիմա այստեղ շատ քննարկվում է, թուրքական Հարիետ Դեյլի Նյուզի լրագրողի հետ, որը հայ է, միջայլոց հայ աղջիկ է, աշխատում է թուրքական թերթի համար, ուրեմն ես մինչ պոլիս գնալը կարծում եմ հասկանում եք, որ այդքան երիտասարդ չեմ ու շատ լավ գիտեի ուր եմ գնում, ու երևի խոսքերս էլ չափած ձևած պետք է լիներ, ու երբ մենք հանդիպեցինք, խոսեցինք, պատկերացրեք, որ եստեղ շատ մեղմ ագրել ինքը, ես ավելի կոշտ եմ խոսել, կոպիտ եմ խոսել, առաջին նախադասությունը դա էր, թե սահմանները փակեմ, ինչ կարծիք եք դրա մասին, այստեղ պարզ գրված է, անգլերենից եթե թարգմանենք, այո, ես համարում եմ politically closed, այսինքն քաղաքական օրենք փակեն, բայց մեր սրտերը բաց են և արվեստը սահմաններ չի ճանաչում։ Երբ ասում ենք մեր սրտերը, նշանակում է, ես արվեստագետ եմ և միշտ, երբ ասում եմ մեր, ես խոսում եմ արվեստի մասին և արվեստագետի մասին։ Եվ այսօր են կարող եմ ասել, որ այո, արվեստագետի սիրտը բոլորի առաջված։ Այստեղ չկա թուրք և հայ բարերը, եթե տեսնեք, գնացեք, կարդացեք, այսինքն կարծում եմ արդեն կարդացած կլինեք, այստեղ չի ասում, որ հայի սիրտը բաց է թուրքի առաջ։ Այդպիսի բարասողը պետք է 10 անգամ մտածի հետո ասի, և եթե ենթադրաբար է գրվում, եթե լրագրողը կարող է իր ենթադրությունը անել ու գրել, ինչ-որ բանի վերաբերյալ, այդ լրագրողին խմբագրությունը պետք է անմիջապես գործից անի, ինձ թվում։ Եվ այստեղ ավելի մեղմ գրված, բայց ենթատեքստ ունեցող նախադասություն կա, որ ասի հարց եղավ, որ ես համագործակցեմ թուրք արտիստի հետ, ես պատասխանել եմ, այո, միայն մեր խաղաղ ապագայի երգը կերգենք միասին, այստեղ գրվածը, և ասել եմ, և դա կլինի ճշմարտության հաղթանակի երգը։ Այսպիսի բան գրել թուրքական թերթում, մանավանդ հայ լրագրող, համարձակ է ինձ թվում եմ, բայց բրավո, որ գրել է իմ ասացը, այնպես որ ես շատ լավ գիտեմ, ինչ եմ խոսել, ես կարծում եմ սա չկայացած լրագրողի քայլ է, որը ուզում է հայտնի մարդու անունով հեղինակություն ստեղծել, այսինքն դա համարձակ քայլ է, նախ ինչ-որ բան գրելուց առաջ պետք է ճշտել, ես խորհուրդ կտամ, միշտ ասել եմ լրագրողներին, եթե ինչ-որ բան գրում եք, մեր հեռախոսահամար այնքան պարզ է ու այնքան փոքր քաղաք է, հնարավոր չի մեզ չգտնել, զանգարեք, մենք ձեզ ճիշտը կասենք, այսինքն եթե ենթադրել է, որ ես ինչ-որ բան եմ ասել, կարող էր զանգարել, ասել, նույնը դուք այսպեսի բան եք ասել, ենտեղ եք, բայց հեռախոսս բացեք, ասեիք, այո կամ ոչ, հետո թող գրեն,
այդ առանց ճշտելու ու բարձրանելու գրել ենթադրություն ու ամբողջ մի ազգ, ու այդպես չի կարելի ասել, բայց դուրս գալ փողոց եւ մարդկանց հարցազրույց վերցնել մարդկանցից եւ համոզել, մարդիկ այնտեղ ասում են, որ ես չեմ հավատում, որ նունեն այդպեսի բան ասել, չէ, ասել է, ասել է, այսինքն շատ ծիծաղ, շատ ծիծաղ է, շատ, գիտեք ինչ, երբ քո անձի շուրջ ինչ ուզում է լինի, երբ վատ բան են ասում, այո, վիրավորվում ես, երբ դու լավ բան ես անում, երբ դու գնում ես քո թշնամու երկիր և համարցակ ես գնում, ու գիտես ինչիան գնում ես հայի համար, հայի համար, հային քո սիրտը բացել, ու չեն ճշտում նույնիսկ, ես իմ կոլեգաներից մեկին զանգահարել, ասել են, ես չգիտեմ ով է եղել, ինչ կարծիք եք, որ այսպիսի բան է եղել, հարցրել է, իսկ նունեն, ես տեղյակ չեմ, նունեն ինչի ա գնացել, հայի համար թե թուրքի, ասել եմ չգիտենք, նա ասել է, եթե դու չգիտես, ուզում ես, որ ես իմանամ, այսինքն պարզեք, տեսեք, ես ինչի եմ գնացել. Այսինքն ոչ պրոֆեսիոնալ, դե ոչ պրոֆեսիոնալ, այո, եւ միտումնավորաշատ դրանից, գիտեք ինչ, ես հիմա դուք հարց եք տալիս, ինչպես կարող եմ ես իմանալ, ինչ որ մեկը միտումնավոր, ինչ որ բան է անում, դա աստված գիտի, բայց ասում եմ, ես կարծում եմ սա անխելք քայլ է եղել, փորձել է սենսացիա անել, որպեսզի իրեն ուշադրություն գրավի, բայց ես կարծում եմ, որ տվյալ խմբագրությունը պետք է իրեն հեռացնել։ Դուք ինչ-որ խմբագրության հետ ինչ-որ քայլ եք արել։ Խմբագրության հետ, երկու խմբագրության եւ տվյալ լրագրողի։ Սմակը իմն է, բոլորդ էլ գիտեք ինչ եք հարցնում, պարզել, որ ամբողջ ինտերնետը ողողված է։ Ես որևէ կապ չունեմ, չեմ էլ ուզում հաստատել, այո, թուրքահայերի, այսինքն պոլսահայերի, ես այդ բառը չեմ ցուցում, թուրքահայեր, այնտեղ վրդովմունքը շատ մեծ էր, որովհետև հենց հաջորդ օրը մենք իմացանք և այնտեղ բոլորս միասին տոնում էինք մեր հաղթանակը, այսպես ասած, և երբ նրանք կարդացին, իսկապես բավականին վրդովված են, որ իրենց թուրք են անվանել, որովհետև ես գնացել եմ, սիրտը զբացել եմ հայ առաջ, իսկ այստեղ մեկնաբանում են, որ նունեն գնացել և սիրտը զբացել է թուրք առաջ, և նրանք էլ են պատրաստում հոդվածներ, պիտի գրվի ապոստերթը, պետք է անդրադառնան սրան, իրենք կապվել են այստեղ Սլակեյեմի հետ, վրդովվել են, հետո գրվեց մյուս հոդվածը, որը հերքում է, հա, ինչ-որ այստեղ, փորձել են մեղմացնել, բայց էլի հիշել են, որ միլիոն ու կես հայեր են կոտորվել, իսկ նունեն գնաց այնտեղ, և այլն, և այլն, ես կարծում եմ, ասում եմ, յուրաքանչյուր իրեն հարգող խմբագիր, խմբագրության տնօր են, կարելի է գլխավոր խմբագիր, պետք է հետևի թե իր լրագրողները ինչով են զբաղված։ Կարելի է հարց։ Հիմա դուք կայքերից մեկին ասել էիք, որ գրողները լրագրողը կպատժվի, կխնդրեի, որ սա մեկնաբանեք, ինչ ենթադրում այդ պատիժը և արդյոք ինչ-որ կարելի է անել։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր մարդ, երբ լսում է վատ բան իր մասին, պարզ է, որ առաջինը ոգևորվում, բռնկվում և այլ։ Սա արդեն որիորդ դեպքն է, որ ես որոշում եմ, որ պիտի պատժեմ, բայց այս անգամ էլ կներենք, որովհետև ես նաև զրուցել եմ իրավաբանի հետ և մենք որոշեցինք, որ այս անգամ էլ կներենք, համարենք, որ թյուրիմացություն է եղել, համարենք, որ անմիտ քայլ է եղել, և մի միայն մի կետ կար այնտեղ, երբ գումարի մասին էր խոսքը դնում, և անձնական ավելի էթիկայից դուրս քայլ է, որտեղ ոչ մի լրագրող իրավունք չունի նախ հարցնել, թե արտիստը որքան գումար է վաստակում, երևի ինչ-որ մեկին հարցրել է, արդեն վատ է, երկրորդը գրել մի գումար, որ իսկապես էլի իրականությանը չի համընկնում, կարող է, եթե ուզում է իմանալ, ինձանից իմանալ, երկրորդ, և որ մի ինչ-որ ամերիկայում լիներ, դա սեքսուալ ուղղվածություն կհամարվեր, որ ասվում է, որ ունեն 13 հազարով բացել է սիրտը Թուրքիա առաջ, բա որ 50 հազար տային։ Այսինքն դա կոպիտ էթիկայի խախտում է, կոպիտ լրագրողական էթիկայի խախտում։ Ես նորից եմ ասում, մենք չենք ուզում պատժել որևէ մեկին, բայց ասում եմ,
իրենց խմբագիտությունը պետք է անմիջապես հեռացնի նման լրագրով։ Իսկ ձեզ զանգել ներողություն կգրեն հայի համար։ Ինչ չեմ զանգել, ներողություն։ Ես չեմ զանգարում խմբագրություն, ես ոչինչ չեմ ճշտում, չեմ ուզում պարզաբանել, ես ասում եմ հիմա դրա համար։ Ես հայտարարում եմ, թող հիմա լսեն եւ անեն այդ քայլը։ Ես չեմ ուզում ինքս անել, Աստված իրենց հետ։ Ես իմ հարակների համար պատասխանատու եմ, ես իմ խղճի առաջ մաքուր եմ, եթե ես ինչ-որ բան կանեմ, թող Աստված ինձ պատժի եւ ամեն մեկը իր անմիտ քայլի համար կպատժվի էլի Աստծո կողմից, ես կարծում եմ։ Ուստի ընթացքում չփորձեցին ձեզ զանգել ներողություն չպատասխանեցի։ Չէ, ինձ ոչ ոք չի զանգարել, ասում եմ իմ վրդովմունքը այդքան չէ, ինչքան որ պոլսավայրի, ես ահավոր վիրավորված եմ նաև նրանց կողմից, իսկապես դուք չեք պատկերացնի, թե այնտեղ ինչ այդ ուրախությունից հետո ինչքան փխուր էին նրանք, որ նրանց կողմից էլ էր համարձակ քայլ այս ամեն ինչը կազմակերպել, այնտեղ մեծ համերգ ունենալ եւ մյուս օրը հայաստանցին, ոմն հայաստանցի այդպեսի զանգել։